Խաբկանք հեռուստասերիալի նախորդ սերիաներում։ Ոնց եմ ապրելու մի մարդու հետ, որ էլ իմը չի։ Երիկա, ոնց որ գաղտնիքդ բացվում է։ Կտնակ ու ես ախորս թողել։ Ինչ ա կատարվում։ Սմբատը շատ ավելին գիտի Երիկայի մասին։ Կարող ես հարցնել կպատասխանի։ Սմբատն Վարդենց տանը որ ասում է իր Ինչ։ Դե դա ճիշտ է։ Չհասկացա, դու իմ խոսքերին ես կասկածում։ Չէ, չեմ կասկածում։ Ուղղակի երբեք չես ասել դրա մասին։ Դրա համար եմ հարցնում։ Չեմ ասել, որովհետև չեմ ուզել քեզ ցավ պատճառել։ Հետո էլ Արմանիցս, հետո էլ արդեն կարևոր չէր։ Բայց ոնց տեսնում եմ, այդ աղջիկը չափ ու սահման չունի։ Սուս, ես որ տեսա իրանց միասին, դու չես պատկերացնում իմ հետ ինչ կատարվեց։ Սիրտս կտոր էր լինում։ Կարծես Արմանից դավաճան էր, դլիրփը։ Դա շատ հեռու գնաց։ Ինչա կապելա փոք չի գալիս։ Ասա գնա քո կյանքով ապրի, գնա քո ճանապարհով։ Ես թույլ չեմ տանա Ավոյին մոտենա։ Ես չեմ թողնի, Սմբատ։ Դու հանգիստ տեղդ նստի ու չխառնվես։ Ես այդ հարցերը կլուծեմ։ Դու։ Ասեցի ես կլուծեմ։ Բայց Ոչ մի բայց։ Ոչ կզանգես, ոչ կտեսնես։ Փողոցում տեսնես ճանապարհդ կփոխես։ Ես այդ տեսակը գիտեմ։ Լավ գիտեմ։ Լույս քեզ տեսնողին, բարև Ավոջան։ Բարի երեկո, մամ։ Ինչ կա, ոնց ես։ Լավ։ Մի րոպե ասեցիր երեկո, մի հատ ժամին ենք նայում։ Ժամերին, մամ։ Կես գիշեր։ Լավ, բարի կես գիշեր, մամ ջան։ Կամ ուզում ես ասեմ բարի գիշեր, ոնց ես ուզում։ Քնած են։ Քնած են ու Բոլորը։ վաղուց, բոլորը Ավոջան։ Վաղը կասեմ ուրեմն։ Մի րոպե ինչ ես ասելու։ Մամ, այն որ վաղը չեմ մյուս օրը, ասա։ Պապայի ծնունդն է։ Ապրես։ Ապրես։ Բայց մի րոպե Ավո։ Հա։ Տղա ջան, դու հո ռեստորան, բան չես վերցրել։ Արմանը նոր է, մորքուրդ շատ կնեղվի։ Մամ, ես երեկվա երեխան չեմ։ Հերիք է։ Ես ամեն ինչ հասկանում եմ։ Լավ, գիտես ինչ ես անում։ Ուղղակի դու լավ սիրուն անում ես, զուգվում, զարդարվում ես, որ այնտեղ լինես, անակնկալ ես, որ վայել ես։ Պայմանավորեցինք։ Դե գնացի քնեմ բարի գիշեր։ Մի րոպե։ Հիմա ինչ։ Կթողես չէ քնեմ։ Գոնե։ Լավ, Ավո։ Բայց դու մնացել ես, որ ես մի բան ասես։ Ես դա զգում էի։ Ասա։ Ճիշտ ես զգում։ Սմբատի հետ խոսել ես։ Սմբատի։ Չէ, ինչ է եղել։ Դե, այն Երիկայի մասին։ Այն տեսակ բաներ պատմեց, հապշած եմ։ Ես ոչ մի բանից տեղյակ չեմ։ Իսկ չես ուզում իմանալ։ Գնացի բարի գիշեր։ Բայց ինչի՞ չես ուզում իմանալ։ Ես էլ քեզ կարամ օգնեմ այդ գործում։ Օգնես։ Ինչ կարող ես անել։ Նախ ֆոտոները կանեմ, վիդեոներ կնկարեմ, կողքդ կլնեմ։ Բայց քեզ հարմար է։ Հարմարը ո՞րն է։ Ազատ եմ։ Պարապ նստելու փոխարեն քորիկիս կողքը կլնեմ։ Դու ունես մասնագիտություն ունես, որ երկար պարապ չես մնա, հաստատ մի բան կգտնես։ Այդ կապ չունի, քորիկս գործ է սկսել, եթե ես իրա կողքը չլեմ, ով է լինելու, հա։ Ինչ լավ է դու կաս, ինչ լավ է որ եկար։ Գիտես, աղբերդ միշտ կողքը տա ամեն բայ։ Գիտեմ։
Ու եթե իմանա, որ ինչ որ մի բան քեզ նեղացնում է, կամ ինչ որ մեկն է նեղացնում, ու դու ինձ չես ասում, կնեղանա։ Կասեմ։ Անպայման կասեմ, իսկ դու չես ուզում քնել։ Չեմ ուզում քնեմ, ուզում եմ զրուցենք, բայց եթե չես ուզում խոսանք, հարց չկա։ Գիտեմ արդեն ինչի մասին ես ուզում խոսել։ Խոսքը Արմանի մասին է, չէ՞։ Ես տեսել եմ ոնց եք իրար սիրել, ինչ դժվարությամբ եք իրար հասել, ու որ ամեն ինչ սենց ստացվեց, ես Կներես, բայց չեմ ուզում այդ մասին խոսել։ Կարող եմ մի օր քեզ ասեմ, բայց հիմա հաստատ պատրաստ չեմ։ մոռացի, ես քեզ բան չեմ ասում։ Okay. Ինչ լավ է, որ դու կաս։ Ինչ լավ է, որ եկել ես։ Խնդրում եմ չգնաս էլի մեր տնից։ Լիդ։ Հա, Էլ չեմ կողում։ Գնանք տուն, հա։ եկել ենք վազենք, չէ՞։ Դերմը վազենք։ Հա, կվազենք, գնանք տուն, հետո էլի գանք վազենք, հա։ Աղջիկ ջան, կարող է գիտես պարապեմ։ Փորսոցով, ննցոցով։ Ես ասում եմ, կարող է պատահաբար քո փորացավի անունը Ավոյա։ Լիդ, ինչ կարծիք ես, կարող է ավուն արդեն արթնացել է, հմ։ Արթնացել է։ Լսի, ես գիտեմ, որ քո փորացավի անունը Ավոյա։ Բայց Լիլիա ջան, Ավոն ուրիշ տղա է։ Երբ որ դու դա հասկանաս, կարող է մեկ էլ տեսար փորի ցավը անցնի։ Հա, գիտեմ, որ ուրիշ է, Դե բա, բայց իմ ուրիշն է, իմ։ օ։ Հիմա արդեն չգիտեմ։ Քեզ խղճամ, թե Ավոյին։ Վազի։ Դու չես քնել, հա։ Ամբողջ գիշեր սենց նստած ես մնացել։ Ես դուրս եմ գալի։ Գերեզման ես գնում։ Գործ ունեմ։ Ես Արմանես մոտ եմ գնում։ Ախ, Արման, ախ Արման ջան բալես, չի լինում, չի ստացվում մամայի մոտ, առանց քեզ ապրել, ես խեղդվում եմ մեր տանը, բալես ինձ էլ տար քո մոտ, մի թող տանջվեմ, էլ չեմ կարում, էլ չեմ դիմանում բալես, Արման ջան էլ ուշ չունեմ, Բարի լույս։ Բարև տղա ջան։ Սուրճ կխմես, Աբո։ Չէ, մամ գնում եմ։ Ուշանում եմ։ Պետք է սեանը թաչ տապում։ Գործի պապ։ Գործարան։ Այդ ոնց որ սկսել ես գործերդ գախտնի պահել։ Վաղը չեմ մյուս օրը։ Ինչ վաղը չեմ մյուս օրը։ Այդ օրը պապ։ Այդ օրը։ Ասի ավո, այդ օրը ոչինչ չձեռնարկես։ Անհարմար է։ Պապ, լավ էլի։ Մեծ մարդ եմ, ուրեմն ես չեմ հասկանում։
Դե գնացի ձեզ լավ օր։ Avo, Ես ինչ աշիվա։ Լավ ես Լիլիա ջան։ Ես էլ եմ լավ, Avo ջան, քեզ էլ բարի լույս։ բա ինչ ես ինչու գնում։ Լիլիա ջան։ Բայց ինչ կա։ Գործի եմ աշխատում եմ։ Avo կլինի ես ձեր օֆիս գամ։ Այ Թարսի պես մեր օֆիսում ոչ մի հետաքրքիր բան չկա։ Տուրեր չեն կազմակերպում, տեսարժան վայրեր չկա։ Դու էլ ինձ նստեղ տար, որտեղ լիքը հետաքրքիր բաներ կան։ Հա որ։ Թարսի պես էլ ոչ միտեղ բաց չի։ Մոռացել ես որ կարանտին է։ Իսկ եթե ես ասեմ, որ ինձ համար տեղը կապ չունի, կարևորը մենք միասին շփվենք։ Լիլիա ջան, դու շատ լավ մարդ ես։ Շատ հրաշք աղջիկ, շատ հմայիչ։ Բայց սխալ մարդու ես ընտրել։ Ես տենց բաների հետ հավես չունեմ։ Կներես, բայց պիտի գնամ։ Տուն գնա, Լիդիան սպասում է։ Avo ջան, ինչի՞ չես հարցնում։ Լիլիա ջան, բա քեզ ինչ բերեմ։ Մեծ աղջիկ ես, խանութում ամեն ինչ վաճառում են։ Գնա վերցրու։ Դա քիդդ շատ բարձր է։ Պստո, Հա մոկ ջան։ ինչ ես անում։ Լուրերին եմ հետևում։ Ուզում եմ իմանամ ինչ որտեղ ինչա կատարվում։ Ինչի համար։ Ընկերուս հետ կայք ենք բացում։ Հերիքա ինչքան ուրիշի ձեռքի տակ աշխատեցինք։ Ուզում ենք արդեն մենք մերը ունենանք։ Էրիկա, դու ուղղակի զարմացնում ես, ապրես դու։ Մոկ հետ իմնա։ Հա, հենց բան ասեցի, շփոթվեցի։ Ես ինձ մի բանով պիտի զբաղեցնեմ, թե չկգժվեմ։ Զբաղեցրու Էրիկա ջան, շատ ճիշտ ես անում։ Արմանի հետևից մեռնել չեմ կարող, հետևաբար պիտի աշխատեմ։ Այլ նման հիմար բաներ չլսեմ քեզանից։ Կյանքս կանգնել է։ Ամեն ինչ անիմաստ է դարձել։ Փորձում եմ գոնե գործի մեջ իմաստ գտնել։ Շատ ճիշտ ես անում։ Այն սպասիր, թող մի որոշ ժամանակ անցնի ու կտեսնես ամեն ինչ իր տեղն է ընկնելու, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Ես քեզ մի բան եմ ուզում խնդրել։ Մոկ, եթե նորից մամայի մասին ես խոսելու, խնդրում եմ բառ մի ասա։ Վահեն քնած է։ Հա, ամբողջ գիշեր կոմպը ձեռքին ինչ-որ բաներ էր փորփրում։ Նենց ուրախ եմ, որ Վահեն իմ եղբայրն է։ Ուզում եմ քեզ դրա համար հա շնորհակալություն ասեմ։ Հա ասեմ այդ մերսին, որ ինքը կա։ Տեսնում ես, Վահեի ծնվելուց առաջ ես չէի ուզում, որ ինքը ծնվեր։ Շատ ծանր էի տանում, դեպրեսիայի մեջ էի։ Իսկ հիմա ես ամեն օր Աստծուն փառք եմ տալիս, որ ինքը կա իմ կյանքում։ Տեսնում ես կյանքը ինչ հետաքրքիր բան է։ Ալո։ Մի հատ բան եմ ասում, մեջքի վրա կանգնես։ Ինչ ա եղել։ Բոմբ նյութ կարաս գրես։ Ավետիք Ադամյանը հոր ծննդյան տարեդարձին գործարան անավիրուն։ Պատկերացնում ես գործարան։ Լսում ես ինչ եմ ասում։ Գործարան, ծնունդին գործարան։ Արդեն օծանելիքը, մեքենան, տունն էլ քտներ ինչի գործարան անավիրուն մարդի տղեն։ Նար։ Գրում ենք։ Բայց դու գիտես ինքը ով է։ Ով ուզում է լինի։ Արի օֆիս։ Նար սպասի։ Ես արդեն օֆիսում եմ։ Այսօր կոնֆերանս քոլ ունենք անելու, Իսրայելի բժիշկների հետ պետք է խոսանք։ Հիշում եմ։ Էլի դայակություն ես անելու։ Լավ էլի արմախպոր պես։ Արի, հա։ Արի, ստեղ չի։ Դու ինչ գիտես ես ում եմ նայում։ Այն աղջկան չես մանգալի։ Ասում եմ տենաս ոնց եղավ մերը։ Ստեղով կարա վատ լինի։ Դու չգիտես մեր կլինիկայի բժիշկների ուժը, թե ովքեր են ստեղ աշխատում։ Էլ չեմ ասում, մեռած մարդուն մի շաբաթով ոտի են անում։
Երբ էր այդ կոնֆերանս կոլը։ Մի ժամից։ Մի հատ գնամ ֆրամ գամ։ Էլի քեզ չեմ կարողանալու գտնեմ։ Ո՞վ է ասում։ Հեսա գալիս եմ։ Բաբջան, ես էլի գնում ես ու դեմքդ չենք տեսնելու։ Հա, աղջիկ ջան, այսօր այնքան հանդիպում ունեմ։ Տեսնեմ ոնց եմ հասցնում։ Բարի լույս ձեձերեմ։ Հա։ Բարի լույս։ Ես դուք արդեն գնում եք։ Հա։ Երանի ձեզ, իսկ մենք ողջ օրը 4 պատի մեջ թթվում ենք։ Լիլիա ջան, այդքան նվնվալ, մի բան կանենք, մի լավ տեղ կգնանք։ Հարամ ջան, հանգիստ գնա գործիդ։ Դու Ռուբենին արթնացրու։ Գիտես չէ տղետ երեք գործից փախել է, ասեմ իմանաս։ Վայ։ Լավ։ Մամ ջան, ասում էի Ռուբոն աշխատում է։ Տեսար որ ձև չի որ Ռուբոն աշխատի։ Կռ։ Ինչ ես մտածել։ Այսինքն ինչ եմ մտածել։ Խաղեր ես խաղում։ Էներ ասեմ քեզ շատ վատ։ Այսինքն խաղեր եմ խաղում։ Ես առհասարակ խաղեր չեմ խաղում։ Ես մի անգամից հասկացա, թե դու ինչ մասշտաբի խաղեր ես խաղում։ Բայց ասեմ քեզ իջի ցած։ Արմանից հետո շատ հեշտ քեզ գտար Ավոյի գրկում։ Ինչ։ Ինչ եք խոսում։ Զգուշացնում եմ քեզ աղջիկ ջան։ Եթե դու որոշել ես մեծ ցավ պատճառես Ավոյի հետ լինելով, ասեմ քեզ, անես կցավացնեմ, որ ամբողջ կյանքդ չես մոռանա։ Դուք արդեն դա արել եք։ Ընդհանրապես ո՞նց եք կարողանում գիշերը քնել։ Ո՞նց եք կարողանում ապրել։ Ո՞նց եք կարողանում ձեր կնոջ աչքերի մեջ նայել։ Առհասարակ դուք ձեզ ո՞նց եք հայլու մեջ նայում։ Սուս մնա։ Ձենդ կտրի։ Ինչի։ Ճշմարտությունը ցավեցնում է։ Թե վախենում եք, որ մի օր բերանս կբացեմ ու բոլորը կիմանան Արմանի մահվան իրական պատճառը։ Շատ բան կարան ասեն։ Շատ բան։ Բայց ով կհավատա։ Դա հարց է։ Կհավատան չկասկածեք։ Աղջիկ ջան, դու իմ հետ հարաբերություններդ մի փչացրու։ Մի լարի ինձ քո դեմ։ Թե չէ ինչ կանեք։ Ազատ եք, կենտրոնել եմ։ Մերնեմ ջանի, անկարգս, վերկաց։ Լավ չեք։ Ասես կանգնեց։ Ջան։ Մի արա էլի դու է։ Վերկաց, տղես, վերկաց, ով է գնալու քո տեղը գործի, աշխատի։ Վերկաց, փոքր աղբեր, վերկաց։ Վերկաց տղես, վերկաց, գնա գործի պապատ կջղայնանա, հավես չունեմ ես։ Իսկ ոչ մեկին չի ուզում, որ ես գժված եմ։ Բա նորմալ մարդուն մամ սենց քնից կհանեն։ Ռուբեն ջան, նորմալ մարդկանց հանգիստ արթնացնում են։ Ախր դու նորմալ չես է։ Վերկաց արևս, հավես ունես պապատ ջղայնանա, ժամանակին գնա հասեք հո գործին, էլի, թե ուզում ես Լիլիային կանչեմ։
Լիլիային։ Իմ սենյակ։ Իմ անկողին։ Այլանդակի մեկը, չես էլ ամաչում ինչերից ես խոսում մորդ հետ։ Ընդ որում ասեմ Լիլիան սառը ջրով է գալու, այդ տարբերակը քեզ ձեռնտու է։ Մամ ջան, այդ նրանից է, որ մեր փոքր եղբայրը դեռ չի հասունացել, հասկանում ես։ Դու սպասի։ Վեր կացրու, հարագացրու։ Ով։ Լավ, կատակը կատակ անցանք, ուշանում ես արդեն, արագացրու վեր կաց, մի րոպե քեզ ժամանակ, անցի։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Բարև ձեզ։ Որ խնդրեմ ինձ կասեք երեկվա վիրահատված կինը ոնց, հա։ Որ մեկը 3 կնոջ ենք վիրահատել։ Ճիշտ ասած անունը չեմ հիշում։ Լավ, կարևոր չի։ Դուք երևի Անի մայրիկի հետ եք, որ 3 ամբողջ օր էստեղ էր։ Մայրիկին տեղափոխել են պալատ, Անին էստեղ է, 8-րդ պալատն է։ 8-ում, հա։ Այո։ Լավ։ Հակոբ։ Չես պատկերացնի ուրախ եմ Հակոբ, մամաս լավա վերջապես ուզում եմ գոռամ, պատմեմ բոլորին, հասկանում ես։ Կներես։ Մի հատ մեծ նվեր ունես։ Լավ։ Ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Բան չի է սենց։ Ինչ ա եղել։ Կարա ստոպ տաս ու մարդավարի բացատրես, թե ինչ ա եղել։ Արմանի պապային եմ տեսել։ Պարզա։ Մեր տան մոտ էր, ինձ թվում այն ձեր սպասում, մենակ լսեիր ինչեր էր ասում։ Այսինքն ինչ էր ասում, ինչի համար։ Երեք մեզ Արմանի մորքուրի տղայի հետ են տեսել։ Էհա հետո ինչ։ Հետո են, որ մտածում են, որ ես ու Ավոն իրար հետ ենք։ Հա ինչ ուզում են, թող մտածեն, քեզ դրանից ինչ։ Ուրեմն ես այդքան ստոր եմ։ Գիտես որն է քո խնդրեմը, որ դու կարևորություն ես տալի, թե քո մասին ինչ են մտածում։ Ինչ ուզում են մտածեն, այդ տենց չի, չէ։ Չէ։ Ափսոս, որտեվ Ավոն կարքին էլ տղա է։ Սուս մնալ, տենց բան չասես։ Քանի այդ խելքին ես, հա էլ լացելու ես։ Ով ինչ ուզում է, թող մտածի, հա։ Իսկ հիմա անցնում ենք մեր գործին։ Այ, ես ինչը։ Մեր քաղաքում մի շաբաթվա մեջ այսքան բան է կատարվել։ 40-ից ավել բամբասելու թեմա կա։ Բայց Ավոն լավն է, այդ միշտ հիշի։ Ավոն ինձ ինչ, էլ իր մասին չխոսած։ Համել ես էլ եմ մի քանի բան գտել, նայ։ Ուրեմն անցի գործի ու էլ քեզ նվնվալուց չտեսնեմ։ Ես Ավո Ադամյանի գործարանի բացմանը չեմ գնալու։ Գնալու ես։ Ավելին ասեմ, ես էլ եմ գալու։ Դու ինչ ես գնալու։ Հետաքրքիր է։ Գալիս եմ տեսնեմ ինչ շրջապատ ունի, ծանողները ովքեր են։ Արմեն։ Ավ ջան, ես եմ մտքով հետդ էի։ Ինչ արեցիր։ Արմեն սեղա ամեն ինչ թույն է։ Ընտիր։ Իրիկունը հանդիպում ենք, չէ՞։ Անպայման կհանդիպենք ապեր։ Արմեն չեք մոռացել, չէ՞, վաղը չեմ ես օրը պապայի ծնունդն ու գործարանի բացումն ենք անելու։ Չէ, ավ ջան։ Չենք մոռացել, ցավը տանեմ։ Ուղղակի այսօր մենք էլ կարևոր զանգ ունեինք անելու։ Դե գիտես, ճանապարհները փակ է, մեր Իսրայելի գոլեգաները չեն եկել։ Հիմա սեն զանգով բանով մի բան անում ենք, մինչև հասկանանք ինչա լինելու։ Ապրես։ Հակոբը կողքը տա։ Կլինիկայում է, բայց սենյակում չի։ Արմեն ջան, Հակոբին էլ կփոխանցես, հա, անպայման։ Անպայման։
Всё, ապեր, դե կապի մեջ, լավ, давай։ Եղավ ապեր կապի մեջ։ Ես քեզ ինչ եմ ասում, դու ինչ ես անում։ Ձև չունես։ Ես արդեն փողը վերցրել եմ։ Մեր կայքը դեռ փաստացի չկա։ Իսկ դու գումար ես վերցրել։ Շատ հետաքրքիր է ոնց է Ավո Ադամյանն իմացել, որ մենք կայք ենք բացում, որ մի հատ է գումար ա տվել, որ մենք լուսաբանենք։ Համել դրա ինտրիգը ո՞րն է։ Գնամ ինչ լուսաբանեմ, որ ինչ։ Քովատը գիտես որն է, որ դու անձնականը խառնում ես բիզնեսի հետ։ Այս բիզնեսը։ Ես քեզ ասեցի չէ արդեն, որ մենք շատ ընկերներ ունենք ու իրանք մեզ պիտի օգնեն։ Ու այդ փողը մեզ օդի ու ջրի պես պետք է։ Մենք պիտի կոմերցիոն նյութեր տպենք, չէ՞։ Շատ լավ, ես մարդ կուղարկե։ Չէ, ես ու դու ենք գնալու։ Դու հասկանում ես, որ Արմանի մաման ու պապան էլ են այնտեղ լինելու։ Էն էլ այսօրվանից հետո ես գնամ ինչ անեմ այնտեղ։ Քեզ չեն ասում գնացա բարև ձեզ, շնորհավոր։ Դու գնում ես որպես լրագրող։ Դա քո աշխատանքն է։ Հա, իմիջալուց։ Վերջում էլ կնայես Արմանի պապայի դեմքին, որ հասկանա, որ դու իրանից չես վախենում։ Ինձ ավելորդ լարվածություն պետք չի։ Ես իրանց հետ վիճելու ցանկություն չունեմ։ Որ ինչ։ Ալիկ ջան Ավոնա։ Ապեր առիթը վաղը չէ մյուս օրն է։ Չէ։ Ես ռաբիս բաներ չեմ սիրում։ Ապեր ցիվիլի մեջ կլասիկ քիչ մարդ է լինելու իմ ընտանիքիս անդամները։ Հասարակ ու պարզ, իմ սիրածն է։ Ալիկ ջան։ Հասկացա։ Եթե ինչ-որ մի բան պետք է գալիս, զանգում ես այս համարին։ Մինչ վաղը չէ մյուս օրը, всё, շնորհակալություն, բրա։ Մենք գնում ենք ու վերջ։ Իսկ ինչ վերաբերում է այն ենթադրությանը, որ արել են, դու իրավունք ունես, զանգի Ավոյին ու բացատրություն պահանջի։ Չէ, դու չես իրան կանչել, չէ՞ հյուրանոց։ Հիմա հարցնում ես, լուրջ։ Ես նույնիսկ իր համարը չունեմ։ Ես էլ էդ եմ ասում։ Ինքնա չէ եկել քո հետևից հյուրանոց։ Ու ինքը այդ փաստը չժխտեց։ Ու եթե սկսել են լուրեր պատտվել, որ դու կպել ես Ավոյին, ես արդեն հասկանում եմ, թե որտեղից է դուրս եկել այդ խոսակցությունը, հմ։ Ուզում ես ասել Ավոնա։ Էս ինչա։ Ավոյի համարն է։ Զանգի իրեն ասա իբր ինչ։ Բան ունես ասելու։ Զանգի ասա։ Ոչ։ Ու ինչի՞ չէ։ Թող բացատրություն տա։ Դու գժվել ես։ Գիտես իմ ու քո տարբերությունը որն է։ Որ եթե իմ հետ կապված ինչ-որ հարց ալնում, ես տեղում պարզաբանում եմ։ Եթե մութ պատմություն կա, ուրեմն պարզաբանություն եմ տալիս դրան։ Եթե խնդիր ունեմ, ուրեմն տեղում այդ խնդիրը լուծում եմ։ Այս ուրիշ բան է։ Դրա համար էլ մարդիկ իմ հետ զգուշ են։ Ես քոպես լացելով ման չեմ գալիս։ Զանգի։ Չէ։ Ինչ ես անում։ Ալո։ Ավո։ Չես անում։ Էրիկան է։ Էրիկան։ Ինչ ես անում։ Մի օրը։ Ալո։ Ավո, բարև ձեզ։ Էրիկան է։ Բարի օր։ Էրիկա ինչ է լեզուդ կապ ընկնում։ Ում լեզուն ա կապ ընկել։ Գիտես ինչ կա։ Մյուս անգամ որ որոշես ինքնահաստատվել, դա իմ հաշվին չանես, լավ։ Քո հաշվին կանես։ Զանգումա։ Նար զանգումա, ինչ անեմ, նար զանգումա։ Պատասխանի, բայց երրորդ դասարանի տեքստեր չասես, այդ ինչ էի նոր խոսում։ Մի հատ պորտը տեղը դիր։ Վերցրու։ Իբր այդ ինչ մեղադրանքներ են, Էրիկա։ Գիտես ինչ կա։ Ինչ են քո հարազատները մտածում, որ ես քո հետևից եմ ընկել։ Մի հատ էլ լավ մտածի, թե ով ում հետևից է ընկել։ Էրիկա։ Մյուս անգամ չհամարցակվես, հասկացար։ Դու հիմա որտեղ ես։ Ինչ կապ ունի։ Լուսնի վրա։ Դե բռնի մայր չմտնի։ Ինչ։ Անջատեց։ Էս ինչ որ ինձ գցեցիր։ Բա որ հիմա գա։ Չի գա։ Սաղես։ Հմ որն է։ Վրեց սիգնալ եմ դնելու, որ չկորես։ Ինչ ես թե կանգնես առած մնացել։ Ինչ ա եղել։ Ոնց ինչ ա եղել։ Հակոբ, կարևոր զանգ ունենք անելու, Ավոյի պապայի ծնունդն է, գործարանի բացումն է։ Այդ տղուն պետք է օգնենք, թե չէ։
Ստե կանները սարել ես։ Գնացի։ Գնացին։ Լիդ, հեռախոսը տամ։ Ովա։ Ինչ իմանամ, անծանոթ համեր է։ Ալո։ Ոնց ես։ Ովա։ Գուշակի, դու սլուխից լավ աղջիկ ես։ Վայ։ Ինչ վայ։ Ինչ ես ուզում։ Լավ բան չեղավ, հա։ Ես մի կես ժամով դուրս եմ գալիս։ Ուր ես գնում, բա որ են ավոն գա։ Չի գամի մտածի, դե համել պայմանավորված եմ, չեմ կարա չգնամ։ Լավ։ Նար։ Դու չես անում, ստեղ։ Եթե բան ունես ասելու, պիտի նայես աչքերիս ու նոր ասես։ Իհարկե, եթե կարող ես։